Գովազնավարտ վածը շարունակվում է դարի գիշեր, այսօր մեր հյուրն է Մհեր Մկրտումյանը, բժիշկ օրթոդոնտ, եւ մենք փաստորեն ամանորի մոտակայքում խոճապի մատնվեցինք բոլորով, իմանալով, որ ինչ որ բան է փոխվելու մեր իրականության մեջ կապված ստոմատոլոգիական ծառայությունների հետ։ Որում ես համոզված եմ, որ գրեթե բոլոր հեռուստադիտողները գիտեն, որ ինչ-որ մի բան փոխվելու է, բոլորը համոզված են, որ դեպի վատը, բայց կոնկրետ ինչու՞մ է այդ փոփոխությունը, ինչ է կատարվում, շատերը կարծում են այս հարցին չեն պատասխանի։ Իհարկե կա այդպիսի մտահոգություն, որ կարող է ինչ-որ մի բան փոխվել, ու դեպի վատը ես չի ասի, որ որևէ բան կփոխվի, եթե խոսենք նոմա վորակյալ ծառայությունների մասին, ծառայությունը կմնա նորից նույն վորակի վրա։ Ինչ վերաբերում է գնային քաղաքականության հետ, եւ դուք դրա հետ ավելի նկատի ունենք, այդպիսի փոփոխություններ դեռ տեղի չեն ունեցել, եւ մոտակա ժամանակներում, ճիշտն ասած, դեռ ես պատկերացում չունեմ այդպիսի փոփոխություններ տեղի կունենան թե ոչ, բայց ուզում եմ ասել, որ կարող են Ինչ է իրենից ներկայացնում այդ օրենսդրական նախագիծը։ Օրենսդրական նախագիծը իրենց ինչ է ներկայացնում։ Ուրեմն մեզ ստոմատոլոգիական կենտրոններին ուղղակի փոխում են մեր հարկման տեսակը, այսինքն մեզ բերում են հաստատագրված հարկման տեսակի։ Դա ինչ նշանակում է, որ յուրաքանչյուր ստոմատոլոգիական բազկաթոր պետք է հարկվի որոշակի գումարով։ Անկախ նրանից որևէ մեկը նստել է այդ բազկաթորի մեջ ամսվա ընթացքում թե ոչ։ Այո, այսինքն եթե դուք մենք տալիս ենք դիմում, որ մենք ունենք օրինակի համար 3 բազկաթոր կամ 5 բազկաթոր եւ վճարում ենք հաստատագրված վճարը ամսվա սկզբում, դրանից հետո նշանակություն չունի բազկաթորը օգտագործվեց թե չօգտագործվեց։ Ահա։ Եթե մենք նախորդ դիմենք հարկային մարմինին եւ ասենք, որ օրինակի համար 5 բազկաթորից օգտագործվել է 3-ը եւ այն 2-ը չի օգտագործվելու, իհարկե երևի հարկային մարմինը կան ինչ որ ձեւով ընդ կապը մոնտաժան, ես չեմ կարող ասել ոնց է դրա օրենքի տեսակը, պլոմբեն եւ այլն։ Դրանից հետո մենք կարող ենք վճարել օրինակ 3 բազկաթորի համար եւ օգտագործենք այդ ամսվա ընթացքում 3 բազկաթորը։ Իսկ փոխվում է հարկման ձևը, թե այս հարկը ավելանում է մնացած պարագաներին։ Ոչ, փոխվում է հարկման ձևը։ Հարկման տեսակը փոխվում է, այսինքն մենք չենք ունեցել որևիցե անգամ հարկման հաստատագրված տեսակ։ Ահա։ Ասենք ամեն կլինիկա ինքն է որոշել, թե ինչպես է վճարում իր հարկերը։ Իհարկե ոչ։ Իհարկե ոչ, կան։ Այսինքն եղել է հարկումը, եղել է ըստ կատարված աշխատանքի։ Ըստ կատարված աշխատանքի, ոնց որ իրականացվել է բոլոր այլ բուժ հաստատություններում, ոչ միայն ստոմատոլոգիական կենտրոններում, նույն տեսակի մեջ եղել են նաև ստոմատոլոգիական կենտրոններ, այսինքն համապատասխան բժշկական հիմնարկներին հարկվել ենք նաև մենք։ Ըստ կատարված աշխատանքների որոշակի տոկոսով հարկվել է նաև կենտրոնը։ Իսկ այս հարկատեսակը արդեն այլ տեսակի է, այսինքն մենք ունենք քանի բազկաթոր ստոմատոլոգիկան, ըստ դրա քանակի պետք է վճարենք։ Ինչպես է դա անդրադառնալու կլինիկաների վրա եւ ինչպես է դա անդրադառնալու սպառողի վրա։ Ну, ասեմ այսպես, որ իհարկե հարկման մի տեսակից մյուս տեսակին անցնելը դա չի, այսինքն որոշակի հարնաշփոթի է բերում։ Որը որ հետագայում կարող է վերել որոշակի փոփոխությունների։ Այս պայս էլի եմ ասում, ես չեմ կարող ասել, ինչ փոփոխություն կարող է լինել, բայց որոշակի փոփոխությունների անպայման կգա։ Ստոմատոլոգիական ծառայությունները դա հենց այն ծառայությունն է, որը միշտ առանձնացել է բժշկական այլ ծառայություններից, որովհետև եթե ցանկացած մասնագետի դու կարող ես ծայրահեղ դեպքում դիմել, ասենք, պոլիկլինիկայի բժշկին, եթե ունես խնդիր, ստոմատոլոգիական խնդիրով դու չես կարող գնալ պոլիկլինիկա եւ ասել ինձ անվճար կամ ինչ-որ զեղչված համակարգով բուժեք, խնդրում եմ։ Այսինքն սա արդեն ազգաբնակչության համար ստոմատոլոգիան միշտ եղել է խնդրահարույց ասպարես։ Արդյոք ավելի խնդրահարույց է դառնալու։ Կարծում եմ, որ յուրաքանչյուր բժիշկ, որը որ երթում է կերել Հիպոկրատի, թույլ չի տա իրեն, որպեսզի վերաբերվի սխալ հաճախորդի հետ, կապ չունի թե ինքը ինչ մասնագետ է, ատամնաբույժ է, թե օրինակ թերապևտ է պոլիկլինիկայում, քանի որ եթե մարդը դիմում է իրեն որոշակի խնդիրներով, ցավերով, ես ինքս չեմ պատկերացնում նմանատիպ մասնագետ, որ կարող է ուղղակի մերժել եւ չընդունել հաճախորդին կամ պացիենտին։ Հայաստանի Հանրապետությունում գործում է պետ պատվերի սկզբունքը եւ թոշակառուները 65 տարեկանից բարձր անձինք բոլորը սպասարկում են անվճար հիմունքներով։ Բացի դա, այն անձնավորությունները, ովքեր ունեն որոշակի խմբեր,
Այսինքն անապահով սոցիալական եւ սոցիալական անապահով եւ խնդիրներ, որոնք որ այսինքն մինչեւ 7 տարեկան բոլոր երեխա, մինչեւ 8 տարեկան 7 ներառյալ բոլոր երեխաները սպասարկում են Հայաստանի Հանրապետությունում անվճար։ Երևի դուք դրա մասին տեղեկ չեք։ Սպասարկում են անվճար։ 65 տարեկանից բարձր բոլոր թոշակառուները սպասարկում են անվճար։ Կան խմբեր, սոցիալական խմբեր, որոնք սպասարկում են անվճար։ Այսինքն այն մարդկանց կատեգորիան, ովքեր որ ունի անվճար սպասարկման հնարավորություն այլ բժշկական կենտրոններում, նաև սպասարկում է անվճար ստոմատոլոգիական ոլորտում։ Իսկ մասնագետները ինչպես են վերաբերվում այս օրենքին եւ արդյոք ինչ որ համագործակցություն եղել է մասնագետների հետ այս օրենքը մշակելու եւ ընդունելու ընթացքում։ Ասեմ ձեզ այսպես, որ ծառայությունները, որոնք որ օրենքը, որոնք որ մտել է շրջանառության մեջ, բավականին մեծ աղմուկ է բարձրացել մասնագետների շրջանակում։ Քանի որ մասնագետները չեն կարողացել հասկանալ, թե ինչու է կատարվում նմանատիպ փոփոխություն, այսինքն նախ այն առումով, որ ինչի բժշկական ոլորտը առանձնացրեցին ստոմատոլոգիայից։ Մեկ, հասկան հարկման տեսակը բժշկական ոլորտում առանձնացրեցին ստոմատոլոգիական ոլորտից։ Նախ առաջինը դա է խնդիրը։ Երկրորդը այն գումարները, որոնք որ որոշվել էին օրենքի մեջ, իհարկե շատ տարբեր կարծիքների արժանացանք։ Հիմա մեկ այլ հարց է ինձ հետ արկել, քիչ առաջ գնային քաղաքականությունից էինք խոսում, եւ բոլորին հայտնի է, որ օրինակ անկամ միացյալ նահանգներից երբ գալիս են Հայաստան, գերադասում են այստեղ իրենց ատամները կարգի բերել, նոր վերադառնալ այնտեղ բնակության, եթե այնտեղ են ապրում։ Ո՞րն է այդ թանկ լինելու խնդիրը այնտեղ։ Հենց մասնագետի աշխատանքը, թե սարքավորումները, նյութերը եւ այլն։ Այսօր այն սարքավորումները, որոնք որ օգտագործում են նաեւ ձեր ասած միացյալ նահանգներ Եվրոպայում, օգտագործում են նաեւ Հայաստանում, որովհետեւ տարբերություն չկա։ Այդ սարքավորումները ներկրվում են եվրոպական երկրներից եւ միացյալ նահանգներից։ Այն նյութերը, որոնք որ օգտագործում են բուժման ընթացքում, նույնպես ներկրվում են եվրոպական երկրներից եւ միացյալ նահանգներից։ Ուղղակի տարբերությունը հետեւյալն է, որ եվրոպական եւ ամերիկայի մեծ երկրներում բժշկի աշխատանքը գնահատում է շատ ավելի բարձր։ Եվ գնային այդ կտրուկ փոփոխ տարբերությունը, որ դուք նկատում եք, կապված է միայն բժշկի աշխատանքի բարձր գնահատման հետ։ Եվս մեկ հարց, կար ժամանակ, երբ գնում էին ատամնաբուժարան եւ առաջին գործը, որ առաջարկում էին պացիենտին, դա ատամը հեռացնելն էր։ Հիմնականում խորթային տարիների ժառանգությունն էր դա։ Հիմա կարծես թե այդպիսի պրակտիկա չկա, ճիշտ է՞մ արդյոք։ Իհարկե, այսօրվա դրությամբ ամենա անցանկալի երևույթը դա ստոմատոլոգիական ծառայության մեջ դա ատամի հեռացումն է, այսինքն դա կատարում է այն ժամանակ, երբ որ այլ տարբերակ ընդհանրապես չկա այդ ատամը փրկելու հետ կապված, քանի որ այսօր բժշկությունը ստոմատոլոգիան այնքան է զարգացել, որ ամեն կերպ փորձում են պահպանել վատ առողջությունը։ Այսինքն դա բժշկության զարգացման հետևանք է, ոչ թե էթիկայի կանոնների փոփոխություն։ Եվ իհարկե բժշկության զարգացման նաև հետևանք է, ինչպես նաև փորձի փոխանակման արդյունք է, որը որ այս տարիներին բավականին շատ են ունեցել Հայաստանում եւ փորձի փոխանակումը, ինչպես նաև ինտերնետային ծառայություններ եւ այլն, որոնք վերում են ստոմատոլոգների մասնագիտական աճին։ Եվ այդիսկ հետո պատճառով մենք այսօր ատամի հեռացումը դնում ենք ամենավերջին աստիճանի վրա։ Լսելով Գորին, ես զուգահեռ հիշում եի, որ հիմա շատ ծրագրեր կան եւ ամսագրեր կան, որոնք անդրադառնում են այս կամ այն ֆոտոմոդելի կամ աստղի անցած փառահեղ ճանապարհին, եւ հաճախ այդ կենսագրության մեջ նշվում է, որ այ նա եկավ նկարահանման կամ ինչ որ մի ֆոտոսեսիայի եւ որոշվեց, որ ատամները բավականաչափ լավը չեն, որից հետո նրա բոլոր ատամները հեռացվեցին եւ դրվեցին նոր ատամներ։ Ընդ որում դա ասվում գրվում է այնպես, կարծես թե մի ու չգիտեմ, մեկ բաժակ ջուր խմելու պես մի բան է բոլոր ատամները հեռացնել եւ դնել նոր ատամներ։ Ինչ եք կարծում, սա գովազդային տրյուկ է, թե իրոք հնարավոր է նման բան զուտ էսթետիկական կողմ ապահովելու համար բոլոր ատամները հեռացնել եւ չէ, իհարկե չէ, էսթետիկական կողմ ապահովելու համար կան այլ մեթոդներ։
եւ բացի հեռացումը։ Այսինքն կան բրեկետ համակարգեր, որոնցով կարելի է շտկել ատամները։ Կան վինիլային համակարգեր, ժամանակ, բայց բրեկետը պահանջում է 1 տարի, 5 տարի, ասենք բրեկետը ունենք, նաեւ օրթոպեդիկ եղանակներ, այսինքն կատարվում է ատամների շտկում վինիլների միջոցով։ Այսինքն չհավատանք, որ այդ ֆոտոմոդելները նման զոհերի են դնացել։ Ես չեմ կարծում, որ որևիցե ֆոտոմոդել կարող է իր ատամները հեռացնել եւ տեղադրի արհեստական ատամներ, քանի որ բնական ատամից ավելի թանկ բան չկա։ Կարո՞ղ եմ մեր զրույցը արդեն մոտեմ ավարտին, վերջին հարցը, գրքին պետք է եւ ինչ որ բան ասեմ հարցը տալուց առաջ, համաձայն եմ, որ ճաշակին ընկեր չկա։ Կար ժամանակ, որ մարդկանց ժպիտը հիշեցնում էր Լոմբարդիա, այսպես ասենք, հա, ոսկու ծուլակատորներ էին ատամների փոխարեն։ Որ հետո կարելի էր հանել եւ հանձնել գրաֆիկ։ Հիմա նման ձև վարվում են մի քանի ռեպերներ եւ ինձ հետաքրքիր է, արդյոք մեզ մոտ այդ նորաձևությունը դեռ պահպանվում է։ Այդ ներողություն, դա նորաձևություն չէ, դա այդ տենդենսը, ավանդույթը դեռ պահպանվում է։ Ասեմ, այսպես որ ավանդույթը գնում է մարման եւ այսօրվա դրությամբ, այսինքն հաճախորդների քանակով մենք հազվադեպ, շատ հազվադեպ ենք հանդիպում այնպիսի մարդկանց, որոնք կարող են ցանկանան տեղադրել ոսկուց շապիկներ։ Եվ փառք Աստծո, որ այսօր մարդիկ գիտակցում են, որ բնական ատամի ջերմագույնից ավելի լավ գույն չի լինում եւ այդից պատճառով էլ մենք ասենք աշխատում ենք ինքներս էլ չենք առաջարկում, բայց ոչ մի փոստավորական կենտրոնում այսօր չեն առաջարկի ձեզ տեղադրենք ոսկուց ատամ։ Այնուամենայնիվ ժողովրդական բանահյուսությունը պնդում է, որ ոսկին եւ արծաթը բերանի խորոչում առողջարար են եւ օգտակար, ի տարբերություն մնացած այդ սինթետիկ նյութերի, որ հիմա օգտագործվում են։ Ոսկին եւ արծաթը իսկապես առողջարար եւ օգտակար։ Բայց մի կտոր պահեք վերա։ Բայց եկեք նայենք նաեւ էսթետիկ կողմին։ Չէ, եթե ձեզ այս էսթետիկական կողմից մենք հասկանանք, որ բավականին չի համապատասխանում այս դարաշրջանին։ Չէ, մեր սա գովազդի եւ գիտակցության փոփոխման խնդիր է, կարող ենք։ Չէ, ես ունեմ ասում, իմ կարծիքով դա արդեն անցած этап է։ Չնայած լինում են դեպքեր, երբ դիմում են մեզ խնդրելով, որ տեղադրենք ոսկու շապիկներ։ Իհարկե փորձում ենք ամեն կերպ համոզել, որ ադամանտ եկեք դնենք, ամեն ինչ ռիսկի։ Ամեն կերպ փորձում ենք համոզենք, որ չէ, դա արդեն ոչ ճիշտ է, դա ինչի համապատասխանում դա, բայց եթե հաճախորդը պնդի, իհարկե հաճախորդը միշտ ճիշտ է, փորձենք իրեն հասկանալ։ Շնորհակալություն մեծ հյուրներ համար, կարծում եմ ճիշտ է, երբ ամեն հաճախորդ ունենում է իր մշտական բժիշկը։ Չէ, բժիշկ այդ դեպքում տեսնում է, թե ինչ փոփոխություններ կան եւ առաջարկներ ունի։ Դինամիկան դա։ Այո։ Ձեզ մաղթենք նախ առողջություն, երկրորդ հերթին էլ մաղթենք, որ օրենքը խթանի, որպեսզի որակյալ լինեն ծառայությունները եւ հաճախորդներն էլ չվախենան, հա, հիվանդներն էլ չվախենան այցելել ստոմատոլոգիական կենտրոնը։ Չհասցնենք վերջին պահին։ Այո, իրենց բուժումը ստանալու համար։ Ցտեսություն։ Ստեսություն։ Մեր հյուրներ Մհեր Մկրտումյանը, բժիշկ օրթոդոնտ։ Ես ուղղակի զրույցի վերջում չէի կարող չհիշել իմ բժշկուհուն, իսկ ես չգիտեմ ինչու միշտ ավելի հակված եմ, որ ստոմատոլոգս պետք է լինի կին։ Այնպես որ նույնն է ողջույններս։ Դե ես ավելացնելու ոչինչ չունեմ, հաջողություն։ Ստեսություն։ Երբ որ իմ սեղան ատամը առանց ցավազրկելու 2.5 ժամ քաշում էին մի քանի հոգով, ընդ որում վերջում արդեն բժիշկներից մեկը ասում էր 7-ը հանի 8-ը դուրս կգա, 7-ը հանի 8-ը դուրս կգա։ Այն միստել ասում էր ծնոտը պահի չկոտրվի, ծնոտը պահի չկոտրվի։ Դու ես գնացել։ Չէ, դա նորմալ է։ Գնացելս դաժան քեզ տանել։ Պրոֆեսոր էր ինչ որ sense։